կենսաչափական համակարգը Հայաստանի Հանրապետությունում ներդրվելու է նոր 2026 թվականի աշնան։ Սա մեր տեսլականն է ներկայացման եւ մենք արել ենք առավելագույնը պրակտիկորեն, որպեսզի այս ժամկետը պահպանվի եւ այս պայծրությամբ ունենք հստակ ֆիքսված վերջնաժամկետ 26 թվականի աշուն, որի շրջանակում արդեն բիոմետրիկ նոր համակարգը կգործարկվի եւ մեր քաղաքացիները կկարողանան ստանալ ինչպես բիոմետրիկ նոր անձնագրեր, այնպես էլ նույնականացման քարտեր։ Նշեմ, որ նույնականացման քարտերի մասով ես առիթ ունեցել եմ լինելու Օստրավայում հաստատելու արդեն վերջնական նկարագիրը եւ նաեւ ուղարկելու խմբականակը մեծածավալ մեխանիկական տպագրության։ Այս պայծրությամբ աշխատում ենք արդեն կենսաչափական անձնագրի դիզայնի վերջնականացման աշխատանքների վրա։ Առաջիկայում եւս առիթ կունենանք արդեն ներկայացնելու կենսաչափական անձնագրի նկարագիրը մեր հանրությանը եւս կունենանք արդեն խմբականակային տպագրություններ կենսաչափական անձնագրերի դեպքում եւս նշեմ, որ հին նմուշի անձնագրերը ավտոմատ կերպով դուրս չեն գալու շրջանառությունից։ Սա կարևոր արձանագրում է կարծում եմ մեր քաղաքացիների համար, որովհետև մենք չենք հավակնում սահմանելու ժամկետ հստակ, որ օրինակ 27 թվականի հունվարի 1-ից հետո դադարելու են գործել հին նմուշի անձնագրերը կամ նույնականացման քարտերը։ Դրանք շարունակելու են լինել շրջանառության մեջ այն ժամկետով, ինչ ժամկետով որ վավեր են տվյալ պահի դրությամբ եւ մեր քաղաքացիների կամ արտահայտությանն են թողնելու դիմելու կենսաչափական նոր համակարգին եւ ստանալու նոր անձնագիր կամ նոր նույնականացման քարտեր։ Նշեմ, որ հերթերի կառավարման բավական արդյունավետ համակարգ են քննարկել մեր մասնավոր գործընկերոջ հետ, Ինգրուպի հետ, եւ այս առումով մենք այն գրասենյակները, որտեղ որ սպասարկումը իրականացվելու է, կունենալու են հստակ նախորոք հերթագրման համակարգ, մեր քաղաքացիները նախորոք հերթագրվելու են on-line պլատֆորմով, ներկայացնելու են այն բոլոր տվյալները, որոնք կարիք կա զետեղելու համակարգում եւ գրասենյակ այցելելու պայմաններում ոչ թե հերթական քաշքշուկն են առաջացնելու, մի թուղթը պակաս է, մի թուղթը ավել է, լրացիչ վճարման կարիք կա, այլ ամբողջը նախապես մեր քաղաքացիները տնից կարողանալու են իրականացնել եւ հետագայում երբ որ այցելեն կոնկրետ գրասենյակ մի քանի րոպե է տևելու կենսաչափական համակարգի համար մատնահետքի նկարի հանձնումը եւ գործարքի ըստ էության կայացումը, ասեմ որ մենք նաեւ նոր պրոտոտիպն ենք դիտարկել գրասենյակների մասով, որովհետեւ հիմա տեսնում եք ունենք ընդհանուր հարթակներ, որտեղ որ ապակիները ուղղակի տարանջատում ունեն, մեր քաղաքացիների մեծականակ ոսկ է այդտեղ երևում եւ նոր պրոտոտիպով արդեն ավելի հարմարավետ պայման ենք առաջարկելու մեր քաղաքացիներին եւ բնականաբար հերթերի տեսանկյունից այս ժամանակահատվածային փոփոխությունները թույլ են տալու շատ ավելի արագ սպասարկել մեր քաղաքացիներին եւ հնարավորություն ունենալ ավելի մեծ թվով քաղաքացի սպասարկել։